այսօր մենք բավականին բարդ թեմայի մասին ենք խոսելու Եվ ընդհանրապես վերջին շրջանում ոնց որ ասում ենք անընդհատ մենք փորձում ենք այն թեմաների մասին խոսել, որոնք որ առավելագույնս բոլորին հուզում և հետաքրքրում են։ Անկախ դրանից դա անմիջապես բխում է ուսմունքից, թե մերս ուսմունքից, այն ցանկացած բան, երբ որ մենք դիտարկում ենք, իհարկե ուսմունքի տեսանկյունից ենք դիտարկում և հիմա ենք ուսմունքի տեսանկյունից դիտարկելու այսօրվա թեման, այնուամենայնիվ շատ իմի տեսակ իրոք շատ տխուր է այսօրվա թեման և վերջին շրջանում ինձ օրինակ շատ հուզում է հարցը և ընդհանրապես ոնց մենք հասանք այս ամենի, այսինքն ինչքան պիտի գլորվեինք ներքև, որ հասնեինք այս ամենի ինչ ունենք և այսօր այնուամենայնիվ կփորձենք դիտարկել կա արդյոք ճանապարհ կամ միգուցե ճանապարհներ և մենք ինչպես պիտի ապրենք այդ ամենում, այսինքն հայ ազգի կառման հենց մեր մոտեցման և մեր հնարավոր լուծումների տեսանկյունից։ Ինձ թվում է դա շատ ավելի ճիշտ է դիտարկել, քան զուտ դիտարկել ինչ-որ աբստրակտ թեմա, որը որ շատ հաճախ մարդիկ անում են։ Առաջինը ասեմ, որ առաջին անգամ չէ, որ մենք այս թեման դիտարկում ենք, և վերջի շրջանում դենց տարբեր թեմաներ, որ նայում էի, խոսում էինք հայ ազգը ճամփաբաժանին, հայ ազգի հավատը, մինչ այդ շատ վաղուց արել ենք կարման, և հետո մտածում եմ, որ մի 5 տարի առաջ ու հիմա մենք բացարձակ տարբեր բաների մասին ենք խոսում։ Շատ կտրուկ է փոփոխությունը, շատ ավելի արագ տեմպերով է ամբողջը գնում։ Դիտարկել դա որպես լավ կամ վատ ճիշտ չէ, իրավացի չէ, պարզապես աշխարհը սկսում է կտրուկ փոխել։ Դա բնական է, պարզապես մենք պիտի մեր տեղը կարողանանք այդ ամենում գտնել։ Այսինքն շատ ավելի լուրջ հարց է, քան նորից մնացածը։ Եվ հիմա, երբ որ նայում ենք ամենաներքևի մակարդակում, ինչ-որ ճղճին բաներ են։ Նայում ես, մտածում ես, որ մարդիկ ավելի հեշտությամբ պայքարում են բակերում սեփական մեքենայի տեղի համար, քան ազգի ընդհանրապես, ազգի ճակատագրի և հայրենիքը կորցնելու, և դա շատ իրոք շատ ավելի տխուր է դառնում։ Կամ տղամարդկային ինքնությունը, չգիտես ինչի, սկսում են դրսևորել հնարավորինս շատ կանոններ խախտելով երթևեկության կանոնների, մնացածը ընդհանրապես շատ անկյունում լուր նստելով, և դա իհարկե շատ ինձ գնալով ավելի ու ավելի տխուր է դառնում։ Հիմա երբ որ մենք մտածում ենք, որ լավ, ինչևէ, մենք հիմա ընդհանրապես ոնց գործենք, մտածեցի, որ առաջինը առանձնացնենք մի քանի սխալ, որը որ շատ տարածված է, առաջի սխալը կարմայի ընկալումը, երկրորդ սխալը ազգի էության, այսինքն ազգը որպես այդպիսին ընկալելու տարածված սխալը, և երրորդ սխալը ուսմունքի, յոգայի և մեդիտացիայի տարածված սխալը։ Մենք երեք թեմաներով էլ տարբեր դասախոսություններ արել ենք, բայց երեքը միասին դիտարկելու պարագայում մենք կարող ենք ինչ-որ սխալները ավելի հստակ հայտնաբերել։ Եվ այդպես առաջի սխալը կարման ընկալվում է շատ հաճախ որպես ճակատագիր։ Նորից ու նորից, բազում անգամ, նորից ու նորից ասում ենք, նորից ու նորից կրկնում ենք, կարման ճակատագիրը չէ, կարման պատճառը հետևանքային կապն է։ Ըստ այդմ, ստեղծել ես պատճառ, ունենում ես հետևանք, չկա ինչ-որ մեկը, որը քո համար քո այս պարագայում ինչ-որ բախտ է գծել, և ըստ այդմ դու կամ լավ բան ես արժանում կամ վատ, ոչ, դա դու ես անում քո պատճառները, և դու ունենում ես քո հետևանքը, մեզ համար դա շատ կարևոր է, շատ կարևոր է, որ մենք այսօր հասկանանք, որ չկա ինչ-որ հայ ազգի վրա կախված նավս, չգիտեմ ինչ, մենք ենք ստեղծել այդպիսի պատճառներ, որոնցում ենք ունենում ենք այս տխուրագույն հետևանքներ։ Սա մեկ սխալը, երկրորդ սխալը ազգի վերաբերյալ, ու դա մտահոգիչ սխալ է, որովհետև նայք օրինակ սոցիալական ստրատաների առումով տարբեր շերտերը տարբեր ձևով են ընկալում։ Կա շերտ, որը ընդհանրապես տենց, քանի որ ընդհանրապես հարցեր չի տալիս, այդ թվում չի տալիս հարց, ինչ է նշանակում լինել հայ։ Այդ շերտը այնուամենայնիվ շերտերից մեկն է, և դա է պետք հաշվի առնել։ Եվ կա ինչ-որ շերտ, որը համարվում է կրթված, զարգացած և այլն, որն էլ համարում է, որ ազգի ընկալումը դա ներքևի մակարդակն է և պետք է դրանից դուրս գալ։ Սա սխալ է, և շատ կարևոր է այս սխալը բացատրել։ Իմ կարծիքով, եթե մենք կարողանանք այս սխալը մեր մեջ լուծել, մենք ինչ-որ փոփոխություններ արդեն իսկ կապահովենք։ Ու մինչև յոգայի մեդիտացիայի սխալը ընդգծել է, հիմա այս թեմայի վրա մի քիչ կանգնեմ, բայց հետո էլ ավելի կան դրադառնանք նորից դրան։
Իրականում շատ էի մտածում, լավ, ինչից։ Հա, օրինակ մի քանիսի հետ որ խոսում ենք, հա, այսինքն մի քանիսը հնչեցնում ենք, որ դա հարց է, որը որ մարդիկ են ձեզ տալիս։ Հա, ոնց օրինակ ֆրանսի հետ խոսում ենք, որ դա բավականին տենց տարածված հարց է, որ մարդիկ ասում են, երբ որ դու զարգանում ես, ու դու գնում ես արտասահմանում, սովորում ես, ստանում ես կրթություն եւ այլն, դու դառնում ես աշխարհի քաղաքացի, եւ այլևս ազգը քո համար ընդհանրապես ընդհանրեն սահմանափակում է։ Հիմա այստեղից սկսեցի մտածել, ենթադրենք, վերցում ենք նապաստակի, սովորական նապաստակ, կարելի է տարբեր կենդանիներ վերցնել, որպեսզի վիրավորական չդիտարկվի, վերցնում ենք նապաստակ։ Նապաստակը ամենայն հավանականությամբ չգիտեի, որ գիտությունը իրան դասում է այս ընտանիքին, այս տեսակին եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այնուամենայնիվ ինքը դրանով իր նապաստակությունը, այսպես ասենք, չի կորցնում։ Ինքը մնում է նապաստակ, անկախ դրանից ինչ են իր մասին ասում։ Իրականում ազգի թեման, ազգային պատկանելության թեման մի քիչ նման է սերի պատկանելության։ Ու երբ որ այդ տեսանկյունից նայում ես, հասկանում ես, որ այդ ամբողջ պրոցեսները, որոնք որ աշխարհում հիմա գնում են սերի մերժման, ազգերի մերժման եւ այլնի, մի արմատից են գալիս։ Մենք չենք կարող անտեսել, որ դա այդպես պատահական է, սա պատահական, սա պատահական, սա պատահական, երբ որ ամբողջ այդպես դիտարկում ես, շատ ավելի հստակ տեսնում ես, որտեղից է դա գալիս, բայց դա մեզ այս պարագայում չի հետաքրքրում։ Հետո մտածում եմ, իսկ կարող է լինել, որ լավ չընկալելը, օրինակի համար, չգիտեմ, ես չեմ ասում, որ գիտության մեջ մենք լիքը բաներ չգիտենք, հիմա մարդիկ բոլորը օգտագործում են բջջային հեռախոս, ընդհանրապես չհասկանալով ինչպես է դա աշխատում։ Խնդիր չէ, այնուամենայնիվ կարողանում են օգտագործել, այսինքն չիմանալ ազգային պատկանելության ելևէջները, չընկալել դրայությունը եւ այլն, այնուամենայնիվ չի դադարեցնում քո այդ ազգի պատկանելության հարցը։ Բայց կարող է լինել հակառակը, ուստեղից ավելի հետաքրքիր է։ Ես մտածում եմ, իսկ եթե գիտակցումը կա, իսկ եթե ընկալումը կա ու դու հստակ գիտակցում ես այդ տարը, ասենք օրինակ նապաստակի օրինակում, ինքը հստակ ընկալ է իր նապաստակությունը, կարող է իրան դա օգնել, թե ոչ, միանշանակ կարող է։ Ինքը շատ ավելի հմուտ կլինի իր արկա գործիքարանում։ Եվ երրորդ, իսկ կարող է լինել, որ ինքը փորձում է ստանձնել ուրիշ որակներ եւ արդյոք կարող է դա իրեն օգնել։ Եվս այո, ոչ թե վերցնել իրեն որպես ուրիշ տեսակ, այլ ուզենալ ունենալ ուրիշ տեսակ, ուրիշ որակներ, ասենք ինքը հասկանում է, որ ինքը նապաստակ է, հասկանում է, որ ինքը առյուծ չէ, բայց ինքը ուզում է ունենալ առյուծի այս կամ այն որակը, դա կարող է իրեն օգնել։ Այսինքն ասածս ի՞նչն է, երբ որ դու ամբողջությամբ մերժում ես, դու կորցնում ես բոլոր հնարավոր զորությունները, եւ հակառակը, երբ որ դու փորձում ես դրա մեջ խորանալ, դու ստանում ես հնարավորությունը այդ բոլոր զորությունները ակտիվացնելու քո մեջ եւ ըստ այդմ օգտագործելու ի նպաստ քո զարգացման, քո եւ բոլորի։ Սա եւս կարևոր տարբերը դիտարկեցինք, եւ երրորդ սխալը, դա մի քիչ ավելի նեղ է այս թեմայի սահմաններում, այս թեմայի շրջանակներում, այնուամենայնիվ ինչ-որ ձևով գլուխ է բարձրացնում, որովհետև օրինակ մենք, քանի որ վաղուց աշխարհիկ հետաքրքրություններ չունենք, վաղուց հոգևոր զարգացման ուղի վրա ենք, ու այնուամենայնիվ հիմա ինչ-որ ձևով մասնակցում ենք պրոցեսներին, կան մարդիկ, թե գիտության աստիճանը տարբեր է լինում, ու կան մարդիկ, որոնք որ սկսում են մեզ հարցնել, վաղուց դուք ընդհանրապես ինչու եք մասնակցում եւ այլն, չէ՞ որ հոգևոր զարգացման ուղին վեր է ամեն ինչից, վեր է միանշանակ, միանշանակ, բայց խառնել բացարձակ իրարամերժ բաները, ինչպիսիք են, օրինակ, մենք խոսում ենք վերարձակվածության մասին, որտեղ մենք ընկալում ենք, որ ամբողջ անցողիկությունն է, բայց ընկալել անցողիկությունը ու հրաժարվել ըստ այդ պատասխանատվությունից, դա բացարձակ ուսմունքի հետ կապ չունի։ Հակառակը, մենք ասում ենք, վերարձակվածությամբ առաջնորդվելով ոչ մի քայլին չմոռանալ պատասխանատվությունը, իսկ այն, որը որ բարբարոսները ընկալում են որպես վերարձակվածություն, ըստ էության պարզապես ես ասիրությունը,
Եվ ցավոք սրտի, ես ա սիրությունն է, շատերի մոտեցումը յոգայի եւ մեդիտացիայի հանդեպ։ Երկրորդ նույն սխալը, երբ որ մենք ասում ենք, քանի որ մենք գիտենք անց հողեկությունը եւ այլն, մենք տեսնում ենք, որ այդ ամբողջը անցողիկ է եւ ընդհանրապես կայուն չէ, արժեք չէ։ Բայց մենք ոչ մի ակնթարթ չենք կորցնում կարիք ցանկը։ Կարողանալ ընկալել, որ այդ ամբողջը անցողիկ է, բայց պահել յուրաքանչյուր կարիք պահին կարիք ցանկը, դա է դժվարությունը ուղու։ Ուստի այդ համատարած ընկալումները էլի ոչ մի ըստեյության, ոչ մի կապ չունեն ոսմունքի հետ, ցավոք սրտի։ Հիմա այս երեք սխալները, որ դիտարկեցինք, փորձում ենք անցնել արդեն բուն ազգի թեմային, ու շատ էթնոսը այդքան շատ սահմանումներ ունի, որ ինձ մի տեսակ կարելի է մի քանի դասախոսություն անել սահմանումների վերաբերյալ։ Բազմ անգամ ասել եմ, որ ես անձամբ էթնոսի էթնոբանության մեջ հակվում եմ միշտ գումիլովի, ես սիմպասիանարության տեսությանը եւ շատ սիրում եմ ինքնին գումիլովին եւ իր բոլոր աշխատությունները, եւ փորձում ենք հենց այդ աշխատություններով առաջնորդվել, ինքը դիտարկում էր, որ էթնոսը նաեւ աշխարհագրական սահմանում է, ոչ միայն կենսաբանական, ոչ միայն սոցիալական, այլ նաեւ աշխարհագրական։ Սա շատ կարեւոր է հաշվի առնել, հայերի համար առանցքային է ընկալել, որ դա նաև աշխարհագրական տար ունի, այսինքն լանդշաֆտի եւ իր այդ ամբողջ բնական բնության տարի տարածքային առումով շատ կարեւոր է փոխկապակցվածությունը։ Մասա սահմանում է, դա իմ ասածը չէ, դա այսպես մոտեցում է էթնոլոգների ճնշող մեծ ամասնությունը, իրականում այսօր արդեն այդ ճանապարհով է գնում։ Եվ երբ որ մենք դա դիտարկում ենք այդպես, մենք արդեն սկսում ենք ավելի կարևորել հողը։ Մենք հիմա մի քիչ հետո դրանք անդրադառնանք, բայց մեզ ուսմունքի տեսանկյունից նաև կարևոր են մեզ համար հենց արժեքային առանձնահատկությունները։ Եվ որ արժեքներին ես դու դավանում, ինչին ես դու հավատում, ինչի համար ես դու պատրաստ ողողությունների, որն է քո ուրույն ճանապարհը։ Եվ իրականում, բան, տենց նորից այդ բարբարոսական մոտեցման ազգերի համդեպ կարելի է հակադարձել, որ ինչ որ մի հատ անկում իրոք տեղի ունեցավ, եւ տեղի ունեցավ 20-րդ դարի վերջերին, որովհետեւ մինչեւ 20-րդ դարի վերջերը շատ ավելի հստակ էր ազգային ընկալումը, եւ դա ողջունելի էր։ Ու այստեղից, երբ որ այդպես ամբողջը սկսում ես դիտարկել, մի տեսակ կարելի է, ինչ որ մարդիկ սկսում են ասել, որ աշխարհը զարգանում է եւ դրա համար այդ ամբողջը ջնջվում է։ Գիտեք, այնպես մի հատ շատ հետաքրքիր նրբություն կա, օրինակ եվրոպական հայտարարությունների մեջ, շատ այնպես հստակ է։ Իրենք այնպես անընդհատ ինչ որ քննարկումների մեջ են, որ չի կարելի ասել ով ա տղա, ով ա աղջիկ, այնպես մի տեսակ այդ ամբողջով տոգորված եւ այլն, բայց երբ որ Ուկրաինայում պատերազմը սկսվեց, իրենք չէին ասում, որ Սիրիան ոտնահարեցին, ոչնչացրեցին, ոչ մեկ ձեն չէր հանում մյուս երկրները, Հայաստանը եւ այլն, բայց բաց հայտարարեցին, ասեցին, ոնց թե Կապուտաչիաներին են սպանում։ Չէ, Անգլիայի վարչապետը տենց հանգիստ հայտարարեց, որ չի կարելի, որտեղ Կապուտաչիաներին սկսում են սպանել ժողովուրդ ոտքի հենել։ Էդ դուք ուրեմն կին տղամարդ իրարից չեք ուզում տարանջատեք, բայց Կապուտաչիաների համ։ Այսինքն երեսպաշտությունը էդ դաշտում ինքը տենց շատ հստակ երևում է, եւ դրա համար մենք պիտի մի քիչ ավելի անկեղծ նայենք, ոչ թե ինչ որ հայտարարվող կարգախոսների։ Սա փոքրիկ տար է, բայց այստեղից սկսեցի մտածել այդ բաբելոնյան աշտարակի հայտնի պատմությունը, հա, որ մենք բոլորս մանավանդ հայ ազգի, հա, հայկնահապետ եւ այլն, այսինքն այդ ամբողջ առասպելը կամ պատմությունը կապ չունի այս բարագայում, ու սկսեցի մտածել իր հիմնարար գաղափարը, որ բոլորը տենց միացում են, արդյունքում միանման լինեն եւ այլն։ Եվ այստեղից մենք ասենք պարզ բանի, բնական համակարգը ինչքան ավելի պարզունակեցվում է, պարզեցվում ոստայդմ հետո պարզունակեցվում, այդքան ինքը դառնում է թույլ, դա բնական է։ Հիմա օրինակ էկոլոգները բոլոր հիմա խոսում են այդ diversity-ի մասին, հա, որ պիտի լինեն տարբեր ծառի տեսակներ եւ այլ։ Եթե ծառերը պիտի տարբեր տեսակներ լինեն, ինչու մարդիկ պիտի միատեսակ լինեն։ Ինչու ենք մենք ոտնահարում ազգի գաղափարը, եթե փորձում ենք պահպանել ծառի այսինչ տեսակը։ Մենք պիտի պահպանենք դա։
Ես մաթեմատիկոս եմ, ես գիտեմ, որ պարզ համակարգերը ընդհանրապես կայուն չեն։ Այստեղ էլ ավելի, ինչքան ավելի զանազան ես, ինչքան ավելի բարդ է համակարգը, այնքան ավելի ինքը կայուն է, այնքան ավելի ինքը իրականում կարող այդ կայուն զարգացման տար լինել։ Դրա համար ազգը չի կարող ոչնչանալ, եթե միայն դա չի արվում հատուկ, հենց ամբողջ համակարգը փլուզելու համար։ Հիմա, որպեսզի մենք այդ տեսանկյունից արդեն նայենք, մտածմի, նաք տիբետյան տեսանկյունից շատ սիրուն է, առաջինը միշտ էտ օրինակը բերում ենք, ես սիրում եմ, այդ սերը մի տեսակ շատ մի քիչ հետո նորից կփորձենք սերը, այնքան դժվար է սահմանել սիրո բաները, մենք չենք սկսում ընկնել տարրերի մեջ, ինձ համար մեծ երջանկությունը, իրական երջանկությունը Տիբետն է, երբ որ նայում եմ Տիբետին, մտածում եմ, որ մեր ազգը այդ նույնիսկ այդ փոքր բանը չկարողացավ պահել։ Գիտեք, տիբետյան էպոսի հիմնական հերոսը Գեսերը մտել է ուսմունքի մեջ որպես պաշտպան։ Ըստ այդմ յուրաքանչյուր տիբեցու տանը կա տանկա սրբապատկեր Գեսերի որպես պաշտպանի։ Ինքը պաշտպանում է ուսմունքը և պաշտպանում է յուրաքանչյուր տիբեցու։ Մենք Սասնա ծռերի ընկալում ընդհանրապես կորցրելինք։ Մենք Սասնա ծռերից լավագույն դեպքում մի քիչ գիտենք Սասնա Դավթին, այն էլ շատ հարաբերական առումով։ Այսօրվա օրով արդեն լավագույն դեպքում են փոքրիկ հատվածները, որ Թումանյանը թարգմանեց, եւ դա ինչ որ ձեւ։ Նույնիսկ Առորիա Մակարդակում Սասնա ծռեր էպոսի անունը շատերը չգիտեն վստահաբար։ Լավագույն դեպքում գիտեն Սասունցի Դավիթ։ Այսինքն մենք այնքան ոտնահարում ենք սեփական հարստությունները, որ դրանով հեռանում ենք մեր էությունից, դրանով։ Երբ որ նայում ես, օրինակ, տիբետյան ավանդության մեջ մի բան է շատ սիրում, ու երբ որ մենք նայում ենք այդ տեսանկյունից ազգերին, շատ պարզ է դառնում, մի անգամ դրա մասին երևի թե խոսացել ենք, նայեք, օրինակ, երաժշտական գործիքները վանական, իրենք պատահական ընտրված չեն, հա, եթե մենք շատ կամ մեդիտացիայի մեջ, կամ եթե ոչ մեդիտացիայի մեջ, շատ ուժեղ փակում ենք ականջները, մենք լսում ենք ձայն, այդպես չէ, որ մենք չենք լսում, ոչ, մենք լսում ենք ձայներ, տիբետյան ուսմունքի հոգևոր երաժշտության 8 գործիքները արտահայտում են այդ ներքին հնչող ձայների, նույնը, հա, այսինքն տիբետյան տառերը ամբողջությամբ արտահայտում են մեր ներքին էներգետիկ կանալների հյուսվածքը, և այդպես շարունակ։ Հիմա, երբ որ մենք նայում ենք մեզ, օրինակ, ես չեմ սիրում երաժշտություն, ու այդպես չի, որ լսում եմ երաժշտություն, ու այդպես չի ընդհանրապես, որ հասկանում եմ մի բան երաժշտությունից ընդհանրապես, բայց երբ որ ազգային երաժշտություն հնչում է, եթե ամբողջից փորձես վերարձակվել, միշտ հնարավոր է տեսնել լանդշաֆտը։ Չի եղել, որ ինչ-որ ազգային երաժշտություն, ոչ թե ժամանակակից ինչ-որ բաներ, որ միացում են, հետո ընդհանրապես հասկանալի չի, դա երաժշտություն է, արդյոք, էլ չեմ ասում ինչ տիպի։ Երբ որ ազգային կապ չունի, վալիական, հա, ինչ-որ երաժշտություն եք լսում, չի եղել, որ մի պահ իրոք զգաք լանդշաֆտը, եթե փորձեք խորանալ դրա մեջ, միանշանակ, մենք միանշանակ տեսնում ենք, նույնը լեզուների մեջ, լեզվի հնչեղությունը, լեզուների մի քիչ ավելի կոպիտ, մի քիչ ավելի փափուկ, և այդպես բաղաձայները, ձայնավորները, և այն, իրենք հստակ նորից արտահայտում են լանդշաֆտը, մենք այնքան փոխկապակցված ենք հողի հետ, որ մենք չենք կարող դա արհամարել։ Կորցրած տարածքները կորցրած են նաև ներքին առումով, որովհետև դու կորցնում ես քեզ պարունակող և ըստ այդմ քեզ արտահայտող լանդշաֆտի մաս։ Այս տեսանկյունից կարողանալ այդ ամբողջին նայել, դա իրոք հարստություն է։ Ու երբ որ մենք մտածում ենք, ու կորում է ազգ, կային անթիվ ազգեր, որոնք որ արկա էին, հետո ոչնչացան, ինչ-որ ուրիշ հետք տալով և այլն, երբեմն ես մտածում եմ, որ այդ գործիքների առումով, եթե տեսնես ու այդ մեծ արկեստրը լսես, ու մեկին մի հատ բան պակասում է, եթե պակասի նաև մյուսը, նաև մյուսը, նաև մյուսը, ու մնա ենթադրենք միայն բարաբանը, դու իր կասես, լավ ռիթմ է, բայց ոչ ավել։
դու չես ունենա այդ հարուստ երաժշտությունը, որը կարող է հնչել եւ դու ծնցվես դրանից։ Եվ նույնը կարելի է ներկերով ասել, նորից։ Ես չգիտեմ, գեղարվեստական որ եւ ինչ-որ բաներ չունեմ, հակվածություն էլ չունեմ դրան, բայց երբ որ դու նայում ես ու մտածում ես մեկ գույնով պատկերես կամ շատ գույներով ու հետաքրքիր է, որ Գումինովը ասում էր օրինակ հինգ եգիպտացիների մասին, ինքը ասում էր իրենց համար շատ պարզ է, քանի որ քիչ ազգեր, ընդհանրապես քիչ ազգեր կային արդեն իսկ, բայց նաև որպես ընդհանուր ռասաների առումով, հա, պատկերում էին իրենց դեղին գույնի, մյուս ազգին կարմիր, սև, սպիտակ, եւ այդպես ասում իսկ հետո ազգերը շատանում էին եւ այն, եւ ներկերը չէին հերիքում, հետո իսկ մտածում իսկ եթե փորձես հերիքացնես, եթե փորձես իտ ամբողջ երանգներ, ինչքան ցնցող բան է ստացվում, բայց դու կարող ես դա էլ արհամարել ու ասել, չէ, ցնցող բան չի ստացվում, երբ որ տարբեր գույներ են համադրվում, որովհետեւ դա կարող է մեկը մյուսին վնասել, իսկ եթե դու մի հատ սև քարակուսի ես դնում Մալևիչի, то դու ամբողջը կարող ես դրա մեջ տեսնել, եւ էլ կարիք չկա տարբեր բաների եւ որիվե դիվերսիֆիկացիայի, մաքսիմում տնտեսության մեջ։ Եվ ստեղից երբ որ մտածում ենք, որ լավ, հիմա վերադառնում ենք մեզ, այդպես տենց նորից ու նորից մտածում ենք, որ մենք տարբեր առումով եւ այլն ինչ-որ հավատի տարբեր տարրեր ունենք, ազգային արժեքների յուրահատկություններ ունենք, մշակույթի յուրահատկություններ, շատ վիրավորական է, որ այսօրվա օրով մեր մշակութային յուրահատկությունները մենք ընկալում ենք միայն տուրիստներին ինչ-որ մի բան ցուցադրելու, եւ դա ընդհանրապես շատ վիրավորական է, բոլոր ազգերի կապ չունի հայերի, միշտ պատմում եմ, հա, չինական այդ մի հատ փոքր ցեղ կա, որ դեն շատ սիրուն իրենք երբեք մազերը չեն կտրում ու պատմում էի, որ հարսանեկան ավանդույթ կա, որ հարսանեկին մազերը լվանում են եւ բոլորը հավաքվում են աղջկա մազերը լվանում, վերջապես, եւ այդպես բոլորը հավաքվում, հիմա քանի ինքը տուրիստական կենտրոնն է, ամեն օր բոլորը մազերը լվանում են, ինչ որ մի բան դու մտածում ես, որ ինչքան կարելի է տենց գելորվել ներքև, ու մենք դաշեն, որ ասում ենք բանանային հանրապետություն, մենք նույնիսկ դա չենք դառնում, մենք դադարել ենք գնահատել մեր արժեքները, լավագույն դեպքում հիշում ենք դա, երբ որ կարելի է մի հատ փառատոն կազմակերպել, անկախ դրանից, որ սահմանների վրա սպանում են մեզ, անկախ դրանից, որ մեր տարածքն է վերցնում, կարևորը տուրիստի գալու պահին պարենք ավանդական քոչերին։ Այս ամբողջը մի տեսակ ճղճի մեջ շատ, բայց երբ որ տենց մտածում ես, լավ, ինձ համար ինչն է կարևոր, մտածում առաջինը, այդ հասցեագրվելու, ում ինչ ես հասցեագրում, երբ որ դու փորձում ես վկայակոչել որևէ արժեք ու ասես սթափվի, որովհետև այսինչ, սթափվի, որովհետև մենք հայ ենք, սթափվի, որովհետև մենք քրիստոնյա ենք, սթափվի, որովհետև ինչ որ մի բան, այսինքն ում, որ ազգին դու ինչ կարող ես ասել, որ սթափվի, գնալով դա պակասում են, բայց մեզանում մենք դեռ ինչ որ բաներ կարողանում ենք ասել, որ սթափվի, ամոթ է, որովհետև մենք հայ ենք, դեռ աշխատում է, հիմա այդպես չի, որ ասենք արդեն չի աշխատում, եւ այստեղից մտածում եմ, որ իսկ եթե նորից այն սկզբի մակարդակում, իսկ եթե ինքը չի ընկալում, որ ինքը հայ է, չի մտածել դրա մասին, ոնց որ այն նապաստակ, աշխատում է դա թե ոչ, այո աշխատում է, հետաքրքիր, որ այո աշխատում է, որովհետև ազգը այդ ամբողջ իրա մեջ պարունակելով ինքը եւ կենսաբանական է, եւ սոցիալական, եւ աշխարհագրական, եւ ըստ այդմ ինքը ունի արխիտիպերի մակարդակում դա նստած։ Գուցե ինքը ընդհանրապես դա չի հասկանում, ոնց որ նապաստակը, չի հասկանում ինքը նապաստակը, բայց ինքը անում է իր նապաստակությունը։ Իր համար դա բավարար է, մարդու համար ոչ, բայց գոնե հիմք է։ Հիմք է հնարավոր զարգացման համար։ Ըստ այդմ դեռ հնարավոր է հասցեագրել, դեռ հնարավոր է վկայակոչել էությունը, եթե մենք դա էլ չտապալենք։ Ստեղից մտածեցի, լավ, իսկ միգուցե սերը վերցնենք որպես հիմք, միգուցե վերցնենք օրինակ հայրենասիրությունը, ու եթե հայրենասիրություն կա, ըստ այդմ ես մտածում եմ սիրումը, ինչ է Հայաստան, այն ինչ ես սիրումը, հետո հասկացա դա բավարար չէ, վերցրեցի դրա համար ես իմ անուշ Հայաստանի ու սկսեցի մտածել, չէ, դա չի ինձ համար, իմ ամբողջ հայրենասիրությամբ հանդերձ չեմ սիրում հնայրյան աղջիկների հեզաճկուն բարը, առանձնապես չեմ էլ նկատում վերջի շրջանում հեզաճկուն բարը, տեսել եմ շատ ավելի ջինջ լճեր, շատ ավելի բարձր սարեր,
շատ ավելի ձյուն ունեցող սարեր, շատ ավելի վտիտ աղբյուրներ, կանաչ տեղեր, անտառներ, ես դա սիրում եմ, ես սիրում եմ խիտ անտառներ սարերի վրա, ես ցնցվում եմ Տիբետի յուրաքանչյուր բլուրի համար, ես յանում եմ նաև տիբետցիներով, ես լսում եմ տիբետական ավանդական երաժշտությունը եւ աղոթքները, ես երջանիկ եմ Տիբետում, շատ ավելի քան Հայաստանում, բայց ինչը, զուտ սերը, ոչ թե սահմանում ունեցող սերը, այլ զուտ էությունից բխող. Երբ որ ես մտածում իմ մամայի մասին, ես չեմ ասում, որ ես սիրում եմ, որովհետև ինքը այդպիսի տեսք ունի, որովհետև այդպիսի որակներ ունի, ավելի լավ որակներ ունեցողներ կան, ավելի սիրուն տեսք ունեցողներ կան, ավելի այլ մարդիկ կան եւ այլն. Ես սիրում իմ մամային, որովհետև ինքը իմ մաման է. Ես չեմ սիրում Հայաստանը, որովհետև այսպիսի սարեր կան, որովհետև Արայի լեռը այստեղ կա, իսկ Արայի լեռան պատմությունը արական, հա, մեր արան է, կամ մյուս սարեր ու լեռները, ոնց որ միշտ ասում ենք արական եւ հիգական, դրա համար չէ, որտեվ եթե սենց նայեմ, ինքը չորանում է, իմ սիրո պակասից է չորանում, բայց չորանում է, ես սիրում եմ, երբ որ ուժեղ գետեր են հոսում եւ այլն, դա չկա, բայց պակասում է արդյոք դրանից իմ սիրո, արդյոք ես կարող եմ սահմանել, այս սրա համար սիրում, սրա համար սիրում, սրա համար սիրում, իսկ քանի Նիկոլը կա, չեմ սիրում, չէ, եւ դեռ ավելին, նայում եմ իմ ազգին, մտածում եմ, ավելի կրթված մարդիկ կան, նայում եմ, մտածում եմ, ավելի ինքնավստահ մարդիկ կան, հիմա ռուսները որ գալիս են, մարդ զարմանում են, ընդհանրապես այդ ինքնավստահը, Երևանի մենք մի քիչ այդքան ինքնավստահություն ունենայինք, ինչքան ռուսները, ես մի տեսակ ցնցվում եմ ամեն անգամ, բայց փոխարինը հայրենասիրության մի միլիգրամ չունեն համատարած գոնե, եւ այդպես երբ որ նայում ես, մտածում ես, լավ, սա շատ հիանալի է, կրթվածության մակարդակը, այսինչի մոտ, այսինչների սոցիալական արդարության ընկալումը, այսինչ, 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 բայց ես պակաս եմ դրանից սիրում իմ ազգը արդյոք, ոչ, որովհետև կարողացել եմ ընկալել, որ Ա, ես մարդ եմ, Բ, ես հայ եմ, ընկալումն է, որ ինձ օգնում է ցանկացած իրավիճակում, եւ դրա համար, երբ որ մենք արդեն փորձում ենք կարմիկ տեսանկյունից նայել եւ այստեղից ավելի խորը նայելով, մենք հարցեր տալ, ու երեկ էլ մենք հնարավորություն ունեցանք հերթական անգամ գնալու սարեր եւ աղոթելու հայ ազգի համար եւ այս ամբողջ իրավիճակի, ու Տիբետում բացի իմ մեծագույն ուսուցիչներից ես ունեմ հիանալի եղբայրներ եւ իրենց զորությամբ նաեւ զարգանում եմ, ու իմ եղբայրներից կար միշտ բարի Եշինիման, որը տեղափոխեց մյուս աշխարհ, ու մյուս եղբայրները, ու կա եղբայրներից մեկը, որ միշտ շատ խիստ է, ու հիմա իրեն էինք դիմել, որ խնդրի լամային շատ աղոթել Հայաստանի համար, երբ որ պատերազմը նորից սկսվեց եւ այլն, ինքը դեռ շատ պարզ, ոնց որ ինքը տենց հարցեր է տալիս, որ պիտի կարողանաս պատասխանել, ինքը ասում է, լավ, ինչու, եթե եթե ես ամբողջ եմ, ու ես տենց մտքով երկար խոսում էի, ասում է, լավ, ինչու, ենթադրենք, ինչու ես ուզում, կարող է պետք է ձողնել, գնել, կարող է մենք ընդհանրապես չենք արժանանում առանձին ուրույն երկիր լինելու, կարող է պետք է ձողնենք, գնանք, մի մասը ռուսական դառնա, մի մասը թուրքական դառնա, մի մասը պարսկական, մանավանդ որ հիմա բոլորը ուրախ, զվարթ, թուրքական ապրանք են բերել, մի խինգ, մի ուրախություն, տենց բան, ոնց որ մտածում ես, միգուցե դա էլ պետք է վարի գնալ, սկսեցի մտածել առաջինը, ինչն է իմ մտքին գալիս ամենաառաջինը, որ ես մտածում եմ Արցախը պիտի պահենք, գիտեք, մարդիկ չէ, դաժե հողը չէ, եկեղեցիները, դա օրինակ ինձ համար շատ բան էր, հետաքրքիր էր, որ առաջինը մտքիս գալիս են եկեղեցիները, եւ ինչու այդպես, երբ որ խոնարհված եկեղեցիներ են, մենք էներգետիկ ճանապարհով գնացողները, ուսմունքի ներսում եղածները, բուդդայական եղած, կարողանում ենք զգալ անկախ ուսմունքի տարբերության, անկախ դրանից դա քրիստոնեական է թե բուդդայական եղած, մենք կարողանում ենք զգալ այդ սակրալ վայրի էներգիան, բայց եթե չէ, ապա ճնշող մեծամասնությունը խոնարհված եկեղեցիների մասին չի ասում եկեղեցին, շրջեք, մենք անընդհատ ամբողջ Հայաստանով շրջում ենք, շատ հաճախ
գյուղում արկա 4-րդ դարի, 5-րդ դարի եկեղեցու մնացորդներ, որ մեզ համար սրբավայր են, որտեղ իրենք սրբավայր են, անկախ դրանից ովքեր են անցել, ովքեր են քանդել, ովքեր են ինչ որ ինչ ասես գրել իրենց անունները կամ սիրելու օբյեկտներին եւ այլն, անկախ այդ ամենի իրենք մնում են սակրալ վայրեր։ Բայց եկեղեցու մասին մյուս բնակիչները ճնշող մեծամասնությամբ ասում են չկա եկեղեցի, որտեղ ինքը գործող չի։ Դա թյուր ընկալում է, այնուամենայնիվ դա կա։ Ու ես մտածում եմ եկեղեցին, մենք գալիս ենք հետո ավելի բարձր ընկալումների եւ այլն, բայց ճնշող մեծամասնությամբ եկեղեցու առկայությունը հնարավորություն է հոգեվոր զարգացման ճանապարհով գնալու։ Իսկ մենք գիտենք, որ կյանքի իմաստը դա է։ Ի վերջո, բոլորի համար միևնույնն է, հոգևոր զարգացումը, ճանապարհ դեպի երկինք, որ ճանապարհով դգնում ես, դա կապ չունի, ճանապարհ դեպի երկինք, դեպի քո էությունը, ու եթե դա չի լինում, դու կորցնում ես այդ հնարավորությունը։ Մեկ, երկու, երեք, ինչպես գնան շնչող էակները հոգևոր զարգացման ճանապարհով, եթե չկա այն վայրը, որում իրենք դա կհասկանան։ Ու դրա համար առաջինը, որ մտածում եմ, չէ, պիտի դեմ կանգնենք, պիտի պայքարենք, պիտի փրկենք հայազգի կարման եկեղեցիները։ Երկրորդը մտածում եմ, երկրորդը տխուր է, էպիգենետիկ հիշողությունը։ Երբ որ մենք նայում ենք էպիգենետիկ հիշողության տեսանկյունից, մենք տեսնում ենք, որ մինչև հիմա ցեղասպանության ահը շատ ուժեղ է։ Իրականում անցավ 4 սերունդ, հա, կարելի 4 համար, թե նույնիսկ 5 են, հա, արդեն համարում, չէ, 25-25 եթե գնանք, 5 սերունդ, թե շատ ուժեղ է, կարող է ենթագիտակցական մակարդակում, կարող է ոչ արտահայտված, արտահայտված առումով կարող է ոչ էլ հիշում են, գոնե երիտասարդներ, բայց քանի որ էպիգենետիկ հիշողություն կա, ստայդը ինքը հստակ նստած է, իստում է ճնշող մեծամասնությամբ այս վարքագծի, որը ստանձնեն ենք, ինքը հենց դրա հետևանք է։ Միգուցե չճանաչված, չընկալված, բայց դրա հետևանք է։ Ես կուզեի, որ դրա հետ մարդիկ աշխատեն, այսինքն համապատասխան գիտնականները այդ ոլորտը դիտարկեն եւ այլն, բայց հիմա դրա հնարավորությունը չունենք, առանձնապես ոչի ժամանակ ունենք։ Եվ այստեղից մտածում եմ, որ լավ, շատ դժբախտ են, ու եթե դա հիմա նորից շարունակվի, նույնիսկ եթե Հայաստանը մնա եւ այլն, այդ կորստի եւ հերթական վախի զգացողությունը նորից էպիգենետիկ հիշողությամբ մենք կունենանք սարսափելի սերունդ։ Մենք կունենանք սերունդ, որը այն էպիգենետիկ հիշողության այդ տարը չմարսած կունենա նաև դա։ Ինչ չեմ ուզում վախով տոգորված մարդիկ։ Է կովիդից սկսած, որ ասում ենք, որ անկախ ամեն ինչից դուրս ենք գալիս փողոց ու քայլում ենք փողոցով ու ծիծաղում ենք բոլորին հակառակ եւ այլ, մի պատճառով, որ վախ չունենան, որ ինչքան հնարավոր է նպաստել դրան, որ պետք չի վախենան։ Հիվանդությունը կանցնի կգնա, այս իրավիճակը կանցնի կգնա, եթե պայքարես, ու այդպես շարունակ, այսինքն վախի հնարավորինս չզոքացում։ Սա երկրորդը, եւ երրորդ արժեքները։ Միսակ տարբեր առումով, երբ որ մտածում ես հավատը, ինքը կարող է մնալ, գրքերը կարելի է պահպանել եւ այլն, պատմությունը, որ այդ ամբողջը չոր ձևով իմ պատմությունն է, եւ ես ուզում եմ պահել դա այն մեջ, ու պայքարում եմ դրա համար։ Իսկ չորրորդը ամենահետաքրքիրը, ամենակարևորը, ամենահենց ուսմունքի էությունից բխողը։ Մենք կարող ենք խոսել հայազգի կարմայի մասին, չնայած որ կարմա բառը մենք միշտ դիտարկում ենք շնչողյակի վերաբերյալ, բայց մենք կարող ենք խոսել, ինչու, որովհետև մենք ծնվում ենք այն վայրում եւ այն իրավիճակում, որը որ առավելագույնս կարող է նպաստել մեր զարգացմանը։ Նորից, եթե մենք ծնվում ենք դժողքում, դա դրանից չէ, որ կար մեկը, որ ասեց, լավ չես քեզ պահել, դժողք, այլ որովհետև դու հասկանում ես, որ պատճառը հետևանքային կապի, սա է քո ստեղծած պատճառի, քո արժանացած հետևանքը, ու դու հայտնվում ես այն միջավայրում, որ որպեսզի քո տարապանքներով դուրս գաս, մաքրես քո բոլոր սխալները, ոչ թե որովհետև դա պատիժ է։ Ըստ այդմ, երբ որ կա մարտահրավեր մի ազգի համար,
այդ մարտահրավերին, այսինքն պատճառին, ճիշտ հետևանք, այսինքն ճիշտ պատասխան տալը, դա ամբողջ ազգի, բայց նաև յուրաքանչյուրի պատասխանատվությունն է։ Եվ ըստ այդմ, յուրաքանչյուրիս նետած մարտահրավեր է։ Ոչ միայն Էլային նետած, Արմինեին, Արիկին, չէ, բոլորին, յուրաքանչյուրին իր տեղում, յուրաքանչյուրին իր ձևով։ Տված է մարտահրավերը, մարդ միշտ կարող ասի, ես այս մարտահրավերը հիմա չեմ անում, գնում եմ, ուրեմն ես կյանքերում կունեմ։ Չկա այդպիսի հնարավորություն, որ մենք որևէ տեղ, որևէ մոլորակում, որևէ գալակտիկա գնանք, մենք միևնույնն է, վաղ թե ուշ հայտնվելու ենք այն իրավիճակում, որում նույն մարտահրավերը մենք կստանանք։ Դրա համար մենք ուղով գնացողներս ասում ենք, պիտի փորձեմ տալ պատասխան հիմա, այստեղ եւ այժմ, չեմ թողնում կարմիկ պարտկեր մյուս կյանքերի համար, ինչքան կարող եմ, լուծում եմ հիմա, եւ դա բոլորինն է։ Այս մարտահրավերը աբստրակտ հայ ազգի նետած չէ, ինքը մեզ է նետած յուրաքանչյուրին որպես հայ ազգ։ Դու կարող ես մտածել, այս մարտահրավերը ես չեմ ձգում եւ թողնում, գնում եմ երկրորդ Հայաստան, Լոս Անջելես։ Գնա, վաղ թե ուշ, դու միևնույնը հայտնվելու ես դրանում, Լոս Անջելեսի վերաբերյալին ես հիշում եմ տեղի գոլը կկարդ, ինքը միշտ ասում էր, որ երբ որ գումիրով կարդում էի, հետո նայում էի լանդշաֆտը, որում հայերը տեղավորվում են տարբեր երկրներ, միշտ ինքը Հայաստանի նման լանդշաֆտ է, որտեղ միևնույնը այդ ներքուստ, բխող, ինչ-որ բաներ եւ այն։ Եվ ցանկացած տեղ դու կարող ես փախնել այդ մարտահրավերը, քո մեջ է։ Ինչու՞ մի տեղ չէ, որ դու փախնում ես, ինքն է հետևից գալիս է կամ չի գալիս։ Դրա համար հիմա պիտի փորձենք պատասխան ընդալ։ Ես ստեղից մտածեցի, ենթադրինք ամբողջ ջանքերով, այս կրիտիկական զանգվածով, 50 հոգով, 40 հոգով, 10 հոգով, մի հոգով տալիս ենք պատասխանը ու չի ստացվում։ Չի ստացվում, տապալվում ենք, ու այդ ժամանակ մտածեցի, տխուր, բան։ Բայց մտածեցի ուսմունքի տեսանկյունից, ես ամբողջ էներգիան դնում եմ, ամբողջ հնարավորությամբ մարտահրավերին պատասխանում եմ, մինչև որ դա սպառվում է։ Եթե սպառվում է ու տակը մնում է միևնույնը խնդիր, ուրեմն այլևս արժանի չենք։ Ու ես խնդիր չունեմ դրա հետ, դա տխուր է, բայց դա այդպես է։ Եթե մենք պիտի ձուլվենք, դառնանք այն բոլորի նման, դառնանք ոչ մի բանով չտարբերվող, դառնանք արժեքներ չունեցող, հոգևոր զարգացման չձգտող, հնարավորին ստենց ներքև իջնենք, հետո գոյություն չունենանք։ Աշխարհում ջուրը քիչ է, սնունդը քիչ է, եթե մենք պիտի արժեք չունեցող մարդ լինենք, գոյություն չունենանք։ Այսա։ Դե չէ, հիմա Լուսինը կպխտորենք, հետո Մարսը կպխտորենք, մեր այդ ճղճին մոտեցումներով, պետք չի։ Դրա համար ամեն մեկս այդ մարտահրավերը պիտի ստանձնենք, միշտ հիշենք կարմիկ մարտահրավերները և հնարավորինս ճիշտ պատասխաններ տալ։ Այդա բխում է ուսմունքից։ Այսքանը, եթե հարցեր կան, համեցիք։ Իրականում, օրինակ, ես մտածում եմ, որ ինքնանույնականացում, օրինակ, երբ որ մենք պարզապես դիտարկում ենք, հա, մենք ովքեր փորձում ենք ազգի համար ինչ-որ բաներ անել, մենք դիտարկում ենք բոլոր տեսանկյուններից, եւ գիտական բաներ, եւ պատմությունը, եւ հավատը, եւ այն։ Բայց երբ որ մենք խոսում ենք ինքնանույնականացման մասին, ես թվում եմ պետք է մի քիչ բաց թողնել դա, ու բաց ենք թողնում, առաջին մակարդակը միշտ ընկալում ենք, որ մարդ ենք, ու հետո փորձում ենք զգալ երանգները, օրինակ նույն էներգետիկ երանգները, հա, մարդիկ կարող են դա զգալ, այդպես չի, որ դրա համար պետք է հասնել ինչ-որ մակարդակի հոգևոր զարգացման մեջ, ոչ, մենք ունակ ենք զգալ էներգետիկ երանգները, և երբ որ զգում ենք, բացվում ենք, մենք զգում ենք, որ մենք հենց այս երանգներին ենք ավելի համահունչ։ Նորից, անկախ արյունից, նույնիսկ անկախ արյունից, հիմա ես որ նայում եմ ինչքան տարբեր արյուններ ունեմ, շատ դժվար ունեմ, միշտ ծիծաղում ենք, ասում ենք, եթե գենետիկ հետ ինչ էր մոտացա, հա, խիղճ համակարգը կվարվի, այդքան տարբեր ինչ-որ կան, բայց ես հայ եմ, ու երբ որ Տիբետ գնում եմ, միշտ ես հայ եմ, ու տենց մի տեսակ միշտ ուրախ ասում ենք,
ամենալավ երկրները աշխարհում, Տիբետն եւ Հայաստան։ Եվ կարևորը ոնց ես դու ընկալում, ոնց ես դու զգում։ Դրա համար ինքը որ միշտ ասում ենք, մենք չգիտենք ովքեր են հայ, բայց գոնե մենք հայ ենք։ Այ տեսանկյունից ներքին ինչ որ բաները վերլուծելու ինձ թվում ավելի հեշտ է, քան մենք փորձենք արտաքին, որտեղ տենց կարելի է դուրս գալ, նայել, մտածել, մեծ ամասամբ լսում են ռաբիս, ես չեմ լսում, ուրեմն հայ չեմ։ Պարզա որ դա չի աշխատի։ Հենց քանի որ nation-ը ավելի պետության հետ է զուգակցվում, իրանք դիտարկում են, որ ամերիկացին։ Այնուամենայնիվ իրականում Ամերիկայում, եթե փորձում ես խորանալ, իրենք ազգային պատկանելությունը, գոնե շատերը, լավ էլ պահում են։ Իռլանդացին գիտի, որ ինքը ծագումով իռլանդացի է, նույնիսկ եթե ինքը արդեն չգիտեմ քանի սերունդ այնպես ապրում է Ամերիկայում։ Բայց պետության նույնականացման հետ ինքը ավելի սոցիալական հասկացություն է, որ իրան օգնում է, ինքը ընկալում է, որ ինքը քաղաքացի է այս երկրի, որ իր համար տեր է կանգնում եւ այն եւ այն, այսինքն այստեղից այդ ամբողջ արժեքային համակարգի ինչ որ բան է, եւ դրա համար որոշակի ձևով կարելի է այն, ոնց որ ես ասում եմ, որ մեզ համար ավելի կարեւոր է, ինչին է դու վկայակոչում, կարելի է վկայակոչել իրենց բարական, օրինակ ինչ որ օրինական բաների քայլերի, այսինքն այս մարդու իրավունքների օրինականության ինչ-որ տարերի հետ դու կարողանում ես ինչ-որ մի բան անել։ Ազգային մակարդակում ոչ։ Այնուամենայնիվ, ինչը կարող է տեղի ունենալ, այն ինչ-որ բնական է, ցնցումների ժամանակ միևնույնը մնում է։ Այն ինչ-որ սոցիալական է, ցնցումների ժամանակ կարող է փլուզվել։ Այն ինչ-որ հիմա Եվրոպայի հետ է տեղի ունենում, ամեն դեպքում ի տխրություն բոլորիս։ Այսինքն դրա համար մենք միշտ դիտարկում ենք այդ երեք, մենք դիտարկում ենք եւ սոցիալական, եւ կենսաբանական, եւ աշխարհագրական տարբերակը։ Այդ ժամանակ մենք այդ ամբողջ բնական կոնգլոմերատը կարողանում ենք հնարավորինս մաքրել ու տեսնում ենք հենց էությունը։ Նայեք, օրինակ, քանի որ Ամերիկայի մասին խոսեցինք, ամերիկացի ցանկացած երեխան անգամ ինքը հստակ կրթվում է իր որպես ամերիկացի լինելու։ Ու դա տենց շատ հստակ։ Առավոտը սկսում է հիմնը։ Այո, այո, միանշանշանք, դա տենց շատ կարևոր է, բայց նաև եթե ինքը ազգային պատկանելության դուր տարու ունի, ինքը դա էլ է փորձում ինչ որ ձևով կրթել։ Հիմա մեզանում նորից կարևոր չի արդեն ինչ պատճառներով, ասենք որովհետև թալանում էին եւ թքած ունեին, դրա համար կրթական մակարդակ էր, որովհետև չգիտեմ օտարամոլության մեջ խրված մոռանում էին ազգայինը եւ այլն, արդեն անիմաստ է, այսօր արդեն անիմաստ է դիտարկել ինչու, պետք է շտապ ինչ-որ քայլեր ձեռնարկենք, նորից պատճառը ինչու, որովհետև դա զորացնում է քեզ, կարողանալ ցույց տալ, որ դա կարող է զորացնել, այս այ նրբությունը, եթե մենք կարողանանք դա ցույց տալ, դա հնարավոր կլինի առաջ տանել, եթե դու չես կարող դա ցույց տալ, ինքը չի հասկանա, այսինքն մարդ, դասատուն, դպրոցի ծնողը, ինքը պիտի կարողանա ընկալել, որ դա իր զորությունն է, երբ որ ինքը ընկալի, որ դա զուտ պարտադրյանք է, կարողանա կարողաչը, այսա, այստեղ է դժվարությունը, մնացածը կարելի ասել, վսյո, բաղվանից, բոլորի, իհարկե սենց իշխանություններով դա հնարավոր չէ, բայց նույնիսկ ենթադրենք ամբողջ փոխում ենք, ենթադրենք ազգային պետությունը դարձնում, ենթադրենք մենք սկսում ենք կրթել, իրենք պիտի հասկանան, որ երանգներին է դա կպնում, որ այդ լարերին, հա, որ ինքը դրանով ավելի ուժեղ կլինի եւ այն, այդ հնարավոր կլինի, եթե չեն տանուն եք տանուն։ Բայց երեխային հնարավոր է, ասենք այդ ներկայաններով ունենցում։ Մի անշանակ հնարավոր է, իհարկե, երբ որ ես հիշում եմ շատ փոքր ժամանակ, հա, իսկ տենց ինչ-որ կար տարիք, որում, որ սկսեցի ընկալել, որ ես հայ եմ, ու դա բավական վաղ տարիք էր, ինչ-որ տենց 9-10 տարիկան, ու ես տենց արդեն սկսեցի հասկանում, ես հայ եմ, ոչ թե պարզապես մարդ, այլ հենց հայ մարդ, ու դա բավական է, հիմա կարելի է նորից ասել մեր վրա, օրինակ, լավ, մեր վրա օրինակներ չեն գրում, ընդհանրապես երեխան կապված է լանդշաֆտի հետ ավելի շատ, կարելի է ասել, որ լավ, շենքերում կարող այդքան լանդշաֆտը չլինի, դեպքում կարելի է ասել այդ պատմությունը, ասենք Երևանի պատմությունը, Երևանի, ընդհանրապես Երևանի ինչքան ավելի փոքրանա, այդքան ավելի նպաստավոր կլինի Հայաստանին, բայց դա շատ ավելի դժվար process-ը, ըստ այդմ վստահ հնարավոր անգամ փոքր տարիքի երեխան։ Տիբետում օրինակ բան է, գեսերի անգիր անելն են շատ, այսինքն ցանկացած երեխա ինքը գիտի գեսերի պատմությունը,
փոքր տարիքի երեխան։ Ես չեմ ասում, որ նույնիսկ հիմա, Տիբետը Չինաստանի մասն է, այնպես ինք նրանք ամեն չորեքշաբթի, քանի որ չորեքշաբթի սուրբ օր է, չորեքշաբթի օրերին իրենք չինական դպրոցներ։ Քանի որ Չինաստանի մասն է, չինական դպրոցներ, այնպես իրենք գնում են իրենց ազգային, տիբետական ազգային շորերով, փոքր երեխաներ, ու անպայման պարում են չորեքշաբթի օրերին, երկար ժամանակ պարում են ազգային պարեր։ Բացի դրանից, որ իրենք երգում են բոլորը, որ նույնիսկ այդ 3 տարեկան երեխան պարում է ազգային պարը։ Ու դա մի տեսակ պարտադիր իր տիբետական շորերով իրենք դուրս են գալիս։ Ցնցող, օրինակ ես այդքան հիանում ամեն անգամ, ես որպես հայ այդ պահին մտածում եմ Երևանի, մենք այդպես ինչ-որ բաներ զգայինք, ունենայինք։ Ընդ որում, քանի որ Տիբետը մեծ է, ամեն տարածքը, ամեն շրջանը իր յուրահատկությունը, իր գլխարկի ձևը, իր վերևի գույները, իր զարդերը, իր նախշերը, մենք դա ունենք։ Բոլոր, չէ՞, բոլոր կողմերի։ Բայց բանելու բանը չունենք, այդ հիմա որ դու ասացիր։ Է, բայց կարող ենք վերականգնել, վերականգնելը վստահ շատ ավելի հեշտ է, քան եթե այդ ամբողջը հետո տապանենք, հետո գրեթե չի լինի։ Դեռ հնարավոր է այդպես ասենք։ Մոտիվացիան ապետ, մոտիվացիա, նորից մոտիվացիա։ Է, չկա, ինք պիտի վերևից գա։ Իշխանությունը կապ չունի ովքեր են, իրենք ունենում են էներգետիկ ազդեցության լծակներ, բուրգը, ցանկացած սոցումը, բուրգը, ցավոք սրտի, մենք դա պիտի հաշվի առնենք։ Ով էլ կանգնած լինի իշխանության գլխին, ինքը ունենում է ըստ սահմանման էներգետիկ ազդեցություն, որտեղ բուրգ է։ Մենք հազարապատիկ էներգիա պիտի դնենք, որպես ինչ-որ ազդեցություն ունենանք, քան նա, որ կամա թե ակամա կանգնած է իշխանության գլխին։ Այսա։ Հիմա այսա, որ մենք փորձում ենք ասել, եթե մեկը պատասխանում է մարտահրավերին, այդ քրիտիկական ցանկացը, քանի հոգի պիտի կարողանա պատասխանել ճիշտ մարտահրավերին, որպեսզի բոլորի համար դա լուծվի, հնարավոր է։ Հիմա տարբեր հաշվարկներ, տարբեր մարդիկ փորձում են անել, քանի եւ այլն, մենք գիտենք, որ էներգետիկ դաշտում է ավելի շատ, այսինքն այդ քրիտիկական ցանկացը ինքը քանակային չի, ինքը որակային է։ Հնարավոր է։ Այո։ Վերջ։ Դե ավարտենք։ Շնորհակալություն ձեզ։